չեմպիոնական պայքարի կենտրոնում է, 22 հանդիպումներից հետո հավաքել է 43 միավոր, պահպանել տիտղոսը, բայց հենակետային գոտում երկու խաղացողներ, համար 33 Վահագն Հայրապետյան, նա թիմի ավագն է, եւ համար 9 պատվական Ավետիսյան, այս ֆուտբոլիստների Երկրորդ հատվածում Գանձասարը բավական լավ տպավորություն է թողնում եւ արդեն ապահով գոտում է, ինչպես նշեց վերակ, դա Փյունիկի հաղթանակն է, հաշվի առնելով այն փաստը հիմա վտանգավոր էր ու կարող էր բաց կարողացավ հաղթել։ Հարությունյան կորցրեց գնդակը, Հարությունյանը վտանգավոր է, դարպասածողն է փրկում Նոային։ Հովակի է։ Լավ ներփոխանցումը Արտյոմ Ավանեսյան, հարվածում է Ավանեսյանը եւ գոլ։ Նոան առաջ է անցնում հաշվի մեջ։ Հանդիպման 20-րդ րոպեին Հայաստանի գործող չեմպիոնը կարողացավ Սիլվա, Իմրան Ուլադոմար, վտանգավոր է, պատվական Ավետիսյան, փոխանցում առաջ և խաղից դուրս վիճակ է արձանագրում մրցավարը։ Փոխանցում Տուգանան իրապարակ, վտանգավոր է և հեռացնում է Գրում է Գանձասարը, Սիմոն Օբոնդե, փոխանցում Տուգանան իրապարակ Բերտրան Մանի։ Փոխանցում Տուգանան իրապարակ, Շունտոկան դա վտանգավոր է ու գնդակը հայտնվում է դարպասում։ Գանձասարը հավասարեցնում է խաղի հաշիվը։ Այ քեզ զարգացում։ Գոնսալո Սիլվա առաջ է ուղարկում գնդակցել։ Գրում են հիմա Նոայի ֆուտբոլիստները, Մուլա Հուսեյնովիչ, գոլ! Նարդին Մուլա Հուսեյնովիչ! Վերականգնեց։ Սիլվա փոխանցում Տուգանան իրապարակ, Նարդին Մուլա Հուսեյնովիչը դուբլ է ձևակերպում։ Փոխարինման մտնելուց հետո երկու գոլ։ Նարդինի ավելի վատ արդյունք գրանցել։ Փոխանցում Տուգանան իրապարակ եւ չորրորդ գոլը կարող էր լինել, բայց Նաթանի Սանգարը փոխանցում աջ եզր։ Հելդեր։ Այաս։ Միսակ Հակոբյան փակեցին։ Միսակ Հակոբյան, հարվածում է Հակոբյանը, Հելդերին կարող էր փոխանցել։ Փոխանցում առաջ, դուրս եկավ այստեղ Մաթեոսյանը, որ սա փոխանցում, վերցրեց գնդակը Պլոշադնին, եզր, եւս մեկ փոխանցում, վտանգավոր է։ 5 րոպե ավելացրել մրցավարը, իսկ ինչ է այստեղ տեղի ունենում։ Պետրոս Մանուկյան, փոխանցում ձախ եզր։ Հեռվից արված եւ բայց Նոան է խփում չորրորդ գոլը ու ամրագրում է, ապահովում է հաղթանակը։ 4-1 բոլորը։